Ուրեմն քանի բառ ասել եմ կարգով այդտեղ պաշտպանական կողմի ճարելտապած նախ ասեմ որ պաշտպանական կողմը մի փոքր խրախուսված ներկայացրեց ուրեմն toujours վարդանեցնելու ցուցումը մասնավորապես այն հանգամանքի վերաբերյալ որ ներկայացրեց որ վարդանեցնել նշել ցուցմունքում որ քանի որ ուրեմն արժեքի վերաբերյալ կծեց իրեն եւ հարվածեց դրա համար է զեկուցագիրը Պատճառը դա չէր է, որ զեկուցագիրը եւ ցուցմունքում նման մի չի արտադրվում։ Ցուցմունքում toujours նշում է, որ այս ամենից հետո ուրեմն զեկուցագիրը ներկայացվել է ոչ թե դրա համար, որ կծել է դրա համար ներկայացել, այլ ամբողջ գործընթացի հետ կապված եւ գործընթացը ավարտվել է, որ դիվանությունը բռնություն է գործադրվել իր նկատմամբ եւ նա զեկուցագիրը ներկայացրել ղեկավարությանը։ Նախ ասեմ նաեւ, որ ուրեմն ամբողջ պաշտպանական ճարտարապետի որոշ ավելի ելույթեր նման մի միտք է արտադրվում, որ ուրեմն քաղաքական պատվեր։ Ասեմ, որ որևէ քաղաքական պատվեր այս քրեական գործում չկա, ես մեղադրող կողմն եմ եւ որևէ քաղաքական պատվեր, որևէ անձի կողմից չեմ ստացել, դա իշխանական թե պաշտոնատար, թե որևէ այլ անձի կողմից եւ քրեական գործ է քրեվում եւ ես դեպքում որ քրեական գործի արժեքի կապերից պետք է հասնի։ Ես մեղադրական ճարտարապետին դերերը որևէ արգիշնիկ իրեն կողմից հանցագործություն է կատարվել եւ այդ հանցագործությունը նա պետք է պատժվի անկախ նրա անձը ով է ինչ է ներկայացնում։ Ուրեմն բացի ասեմ քննչական փորձառության հետ կապված որ դատականության ընթացքում կատարվեց, այլ ուզում եմ նշել որ նախաքննության ընթացքում նախաքննական մարմնի կողմից կատարվել է քննչական փորձառություն, մասնավորապես որ ներկա է եղել վկաները եւ ուժովը եւ կատարվել է քննչական փորձառությունը, որի ժամանակ ուրեմն վարորդ ոստիկանը Կանաբարի ոստիկանության աշխատակից է իր փորձառության ժամանակ նշել է որ տեսնում է։ Եվ այս պարագայում հիմք չընդունել ուրեմն այն անձանց կողմից կատարված փորձառությունը, որոնք որ մասնակից են եղել դեպքի եւ այլ անձի կողմից կատարված քննչական փորձառություն ունենալը արդեն ճիշտ չէ եւ պետք է հիմք ընդունել ուրեմն նախաքննական մարմնի կողմից կատարված քննչական փորձառությունը, որոնք գործ են կրկնում եղել են բոլոր այլ անձիկ, որոնք ներկա են եղել դեպքի ժամանակ ավտոմեքենայի մեջ։ Բացի այդ, ուրեմն պաշտպանական կողմը նշեց, որ դատարանի կողմից կատարված քննչական փորձառության ժամանակ ուրեմն արգիշնիկները չկարողացավ կապել դրանը։ Ասեմ, որ դատարանի կողմից բավարարվել է միայն ուրեմն վարորդի նստած անձի կողմից տեսնելու պահով քննչական փորձառություն կատարելու հանգամանքը եւ որևէ փորձառություն դատարանի կողմից չի կատարվել արգիշնիկները կարող են կապել դրանը չեն կարող ոչ թե նման միջնորդություն դատարանի կողմից չի բավարարվել եւ նման որոշում չի կայացվել։ Եվ դրա մասին կարծում չպետք է բացատրել, քանի որ դա նախատեսված չէ դատարանի որոշման մեջ։ Ուրեմն շատ ազատատիպ է, որ ավտոմեքենայի աճ նստատելի հետևում ասում որևէ հետ չի հայտնվել։ Հայտնի դա ես ձեր շատ շնորհակալ եմ հանգամանքի վրա, որ եթե արգիշնիկի վրան է ավտոմեքենայի հետևում կիսապարտած եւ խփում է հետևին նստատելի տեխնիկայի մասին, ինչ հետ է հայտնվել Ոստվարոջը չի պատրվելու կրտեսի մեջ, չի լեր որտեղ հետ հայտնվել, որ չի հայտնվել և շատ բնական է, որ չի հայտնվել։ Ես ուզեի նշել նաև, որ անձած շարքուց են հարցը, որ մեն շարքերի անձած ասիկ ոստիկանների ցուցմունքներում, իսկ որտեղ է, որովհետև հիմնավորում բերվել է, որ ոստիկանները շարքերի անձած։ Որը շարքվածություն չկա, ոստիկանները կատարել են սավական բախտականություններ, պետք է ընդհանրել վարչական իրավախախտում կատարած անձի և իրենց գործառույթ իրականացնելու օրոքով այդ դեպքը տեղի ունեցել բռնություն է գործադրել ոստիկանի նկատմամբ եւ ոստիկանները դրա մասին ցույց տվել։ Եվ սա շարքի լեվացել շարքերի անձնավորությունը կարծում եմ որևէ հիմնավորում դրա վերաբերյալ չտրվեց եւ չկա, քանի որ ոստիկանները շարքերից չի եւ բոլորս եք դեպքում կոչված են հասարակական կարգապահարան։ Ուրեմն պաշտպանական կողմը շատ անդրադարձավ նաեւ վկաների ցուցմունքների ասել ես հալիքան, վկաների ցուցմունքները մենք կոչված են եղել հիմնավորելու, որ հակահասարական արագ ունեցել։ Այսինքն բուն մեղադրանքի հետ կապված, որ նրանք ներկա չեն եղել։ Բուն մեղադրանքը կապված է ավտոմեքենայի տեղի ունեցած դեպքերի հետ, որի մոտ վկաները ներկա չեն եղել։ Վկաները ներկա եղել նորից եմ ասում, այն կոմիտասի հասցեի մոտ տեղակայված ցույցին են տեսել են ասիկ ոչ թե մասնակցել եղել եւ դրա վերաբերյալ ցուցմունք են։ Ցուցմունքը դու իրականում հակասական արժեք կատարվել, որով հիմնավորվել է, որ ուրեմն արգիշնիկի վրանի բերման ենթարկելու գործընթացը եղել է օրինաչափ։ Եվ իրավաչափ է օրինաչափ։
Ես ուզում նաև ձեր ուշադրությունն հարգելացա, որ ուրեմն վարչապետի խախտումը վերաբերյալ արտիստիկության կողմից վարչապետի խախտում կատարելու վերաբերյալ որոշում է կայացվել, որը օրինական ուժի մեջ է մտել, չի վերացվել, եւ այս պայմաններում այս որոշումները հիմնավորում, որ նրան բերում են ընդհանրապես գործածել վերաչափել իրավաչափ եւ այդ պայմաններում նրա կողմից բռնություն գործադրելը եղել է իրականում ոստիկանների ծառայական պարտավորությունների կատարելու ժամանակ եւ դրա համար առաքել որպես հայաստանյան գրականությունների երկրորդ 16-րդ գործում հաստատված անցած։ Այս օրերից գտնում եմ, որ ուրեմն մեղադրանք հիմնավոր է եւ ես իմ կարծիքով այս կողմը Ele պաշտպանները ցանկանում են օգտվել ռեպլիկի իրավունքից։ Պաշտպանսարական։ Հարգելի ընդհանրապես այս գործը շատ տարբերվում է գործերից, որովհետև մյուս գործերը ֆակտից իրավաբանները խոսում են իրավաբանների հետ եւ դատարանի փորձում են երկու կողմը հիմնավորել իրենց փաստարկները ներկայացնել եւ հիմնավորել իրենց ճշմարտացիությունը։ Այս գործը մի քիչ տարբերվում է իհարկե։ Իմ գործընկերը հուշում է, որ անհրաժեշտություն չկա նույնիսկ ռեպլիկով հանդես գալու, բայց ես այդուհանդերձ ուզենայի երկու բառ ասել, որտեղ չեմ կարող ուղղակի լռել։ Ինչ է ասում մեղադրողը։ Ասում է այս գործով որևէ քաղաքական պատվեր չկա։ Եվ ես քաղաքական պատվեր չեմ ստացել։ Հիմա ես շատ կուզենայի, որ ռեպլիկով հանդես գար մեղադրողը ասել, իսկ որ գործով կա քաղաքական պատվեր, որ նա ընդունում է, որ կա քաղաքական պատվեր, եւ որ գործով ինքը ստացել է քաղաքական պատվեր։ Այդ որ քաղաքական պատվերով գործելն է, որ գալիս են մեղադրողները, կանգնում ասում, գիտեք ինչ կա, ես ստացել եմ քաղաքական պատվեր եւ սա քաղաքական հետապնդումն է։ Շատ զարմանալի կլինի։ Մի հատ էլ հոդված լինի, քաղաքական պատվերով գործել ու մարդկանց դատեին այդ հոդվածը։ Շատ ծիծաղալի կլինի։ Այսինքն այն գործը քաղաքական պատվերը յուրաքանչյուրի համար է պարզ։ Հիմա թե որևէ մեկը չի ցանկանում դատեսնել իր կարգավիճակից ելնելով, որովհետև մեղադրողը կամ դատավորը, սա այլ խնդիր է։ Բայց մի բանը ակնհայտ է։ Ակնհայտ հետապնդում է իրականացնում արժեշտի իրանի նկատմամբ, եւ սա չի իրականացում միայն այս քրեական գործը կարելի դատան։ Երբ որ բոլոր գործերը կգնան եվրոպական դատարան, երթով 10 գործ, որտեղ հստակ երևա, որ յուրաքանչյուր արտահայտած կարծիքի համար արժեշտի Տիվիրյանը բերվել է, պահվել է ապօրինի, հետո վարչական պատասխանատվության է ենթարկվել կամ քրեական պատասխանատվության է ենթարկվել կամ բռնություն է գործադրվել նրա նկատմամբ, տեսեք քաղաքական պատվեր կա, թե չկա։ Ինչ վերաբերում եմ երկու բան, ցանկանում եմ այդուհանդերձ ասել։ Բաներ պիտի չասենք, որտեղ ապացուցված չէ, բայց ինչ ասում մեղադրողը, ասում փորձարարություն է կատարվել նախաքննության ընթացքում։ Նախաքննության ընթացքում մասնակցել են բոլոր կողմերը եւ վարորդ ոստիկանը ասել է, որ տեսնում է, ես ուղղակի մեջբերում եմ մեղադրողի խոսքը։ Ուստի մենք ոչինչ չունենք չհավատալու եւ այլն եւ պետք է հավատանք այդ փորձարարությանը։ Այսպես ասում մեղադրողը ասել, ի՞նչ փորձարարություն է արվել, որ մենք տեղյակ չենք։ Ինչ փորձարարություն է, որ վարորդ ոստիկանը մասնակցել է, ասել է ես տեսնում եմ, քրեական գործում չկա, բայց մեղադրողը գիտի դրան ասել։ Շատ հետաքրքիր է։ Եթե կա այդպիսի բան, ասեք ծանոթանանք այդ փաստաթղթին, որտեղ նման փորձարարություն չի եղել, երբևէ։ Որևէ վարորդի մասնակցության փորձարարություն, որ վարորդն էլ նստի ասի ես էլ տեսնում եմ, նման բան չի եղել։ Եթե երկու անգամ են փորձարարություն արել, մեկը պահել են, որովհետև ձեռնատու չի եղել, սա այլ խնդիր է։ Բայց ադիլ մեղադրող, այդ մի փորձարարությունը չեք կրել քրեական գործին, ինչ պատճառները։ Ուստի ձեր տեղեկատվությունը, որ դատարանին հաղորդում եք, ուղղակի կիսած է ստացվում։ Հիմա այս հարցին անդրադառնալու։ Ասում այդ փորձարարության ժամանակ որ արժեշտի Տիվիրյանը չհասավ բռնակի, հարգելի դատարան խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ դուք չեք դատարանը չի բավարարել նման փորձարարությունը եւ ինչպես ասում է մեղադրողը, դատարանի կողմից բավարարել է միայն տեսնելու եւ չտեսնելու հանգամանքը եւ այդ մասին չպետք է բարձրաձայնել, որովհետեւ չի բավարարվել։ Ուրեմն հարգելի դատարան, եթե ակնհայտ գալիս եք տեսնեք ու դատարանը ապօրինի չի բավարարել, մենք էլ ասել ենք, որ ապօրինի դատարանը չի բավարարել։ Բայց եկել է դատարանը տեսել է, որ չի հասնում բռնակին, մեղադրողն էլ է տեսել, չի երկում դա։ Ասում է, բայց այն որ ինքը չի հասնում դա, խնդրում եմ հաշվի չառնեք, որտեղ ձեր փորձարարությամբ չեք բավարարել։
Ըստ իմ կողմից հարգելի դեպքում, որ գույցի վեցերան կողմից, կողմերը պետք է հավասար լինեն եւ բոլորի իրավունքները պետք է հավասար լինեն։ Եթե մի հնարավորություն ունեցել է մի կողմը, ասենք գործարարությունն այնպես ինչպես ինքը ցանկանում է, այսպես կողմներ պետք է այդ նման իրավունք ունենան։ Դատարանը որ դա չի բավարարել հարգելի դատարան, դա նշանակում է 6-րդ հոդվածը խախտում։ Այսինքն հիմա ինչ ենք մենք ուզում ասել, քիչ ավելի դատարանը չի բավարարել։ Դեռ որ եկել իր աչքով են տեսել է, եւ տեսանյութերներ գծված են գործի, եւ գործի հետ կարված են, եւ յուրաքանչյուր անձ դա կտեսնի, ասում չէ, քանի որ ինքը ապօրինի չի բավարարել, հանկարծ չտեսնենք, որ Արգիշտի Կիվիրյանը բռնակի չի ասում։ Ասում է ինչ հետ պետք է հայտնաբերվեր նստատեղին եւ այլն, եթե հետևը փակած ինչա պետք է բացառվեն, իսկ հետքերը միայն պատակածների տեսքով են լինում։ Հետքերը ասում մեղադրող պրոֆեսիոնալ մեղադրող եւ գիտի օրենքները եւ գիտի ընդհանրապես ամեն ինչը։ Այս իմանալով արդեն ասում է ինչ հետ պիտի հայտնաբերեն, ոտնա է արգելի մեղադրող, փոշու տեսքով։ Պետք է անպայման ուսումնասիրել եւ հայտնաբերել, որովհետեւ դա պետք է լիներ անպայման այդ նստատեղերի վրա, եթե նման բան ընդհանրապես եղել է եւ եթե Արգիշտի Կիվիրյանը ընդհանրապես հարված է։ Եվ բացի դրանից ինչ ասում մեղադրողը, ասում են, որ ասում են, որ շահագրգռված են ոստիկանները։ Ոստիկանները շահագրգռված չեն եւ կոչված են հասարակական կարգը պահպանելու։ Դուք ոստիկաններին գնացեք ասեք, որ իրանք կոչված են հասարակական կարգը պահպանելու։ Փաստը մնում է, որ իրանք հասարակական կարգ չեն պահպանել եւ փաստը մնում է, որ նրանք բռնություն են գործադրել Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ։ Հիմա ասում են, չէ, իրանք շահագրգիռ չեն։ Շնորհ բռնություն են գործադրել Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ եւ պատասխանատվությունից ազատվելու համար տվել են ցուցմունքներ, որպեսզի Արգիշտի Կիվիրյանը դատապարտվի եւ իրենք ազատվեն պատասխանատվությունից։ Հիմա ասում են շահագրգիռ չի, բայց շահագրգիռել ո՞նց է լինում արգելի դատարան։ Մի հատ դուք ձեր որոշման մեջ գրեք, որ շահագրգիռ չեն ու զարմացրեք։ Երբ պետք է այսքան բաններ չասեին արգելի դատարան եւ ոչ մի հավատ չունեմ, որ դուք օբյեկտիվ լինելու եւ կայացնելու եք արդարացման դատական ակտ, որովհետեւ այս գործով միակ օրինական ելքը արդարացման դատական ակտի կայացումն է։ Այլ ելքեր ուղղակի են չկա։ Ես ցանկացած այլ որոշում, որ կկայացնի դատարանը, լինելու ապօրինի եւ քաղաքական հետապնդում։ Ես քանի որ դրսում շուն աղաչի, իսկ ես գործով են շնով վկան եմ սիրած վկան այն բանները։ Մեղադրողն ասեց, որ այդ վկաները իրանք մեղադրանքի հետ կապ չունեցող ցուցմունքներ էին տալիս, ուզում էին հասարակական կարգի խախտում հիմնավորել։ Հարգելի դատարան, տեսեք, այդ վկաները եկան դատարան, ապացուցեցին, որ իրանք ընդեղ չեն եղել, իրանք սարքած վկաներ են, իրանք ոստիկանության կողմից գտնված շինծու վկաներ են, որոնք տալիս են ակնհայտ ցուցմունքներ։ Այդ վկաների մենք չենք դատարկել, հարգելի դատարան, մեղադրողն է դատարկել։ Հիմա եթե այդ վկաները եկան, ճիշտ է, մեղադրանքի հետ կապված ոչ մի բան չասեցին, բայց դեռ ապացուցեցին, թե այս գործը ինչից է, որտեղից է ծնվել, ուր է եկել, ինչի համար, եկեք մեղադրող։ Ապացուցեցին եւ դուք այդ ցուցմունքների գնահատական տակ ու համադրեք այդ մարդկանց ցուցմունքները առկա տեսանյութերի հետ ու բացատրեք մի ձև, թե այդ մարդիկ ինչպես անհետացան տեսանյութերից, հա, ինչպես տարբեր բաներ տեսան այդտեղ, հա, էլեմենտար, ասենք, ինչպես տեսան մեքենան այդտեղ ոստիկանության, ինչպես տեսան Արգիշտի Կիվիրյանին մեկը միտեղ տեսավ, մեկը մյուսներ, ինչպես տեսան, որ մի դռնից էին մտցնում, հետո բարձվեց մյուս դռնից, ինչպես եղավ, որ վկան այսպես կապված նրանից, թե ինչ տեսանյութ է քրեական գործում հայտնվում, ստերից տրնում էր ընդրեն, դերից տրնում էր ընդրեն։ Այս մանիպուլյացիաները արգելի դատարան, որոնք հիմնավորվեցին այս մեղադրանքի կողմից դատարան բերված վկաներով, հասկանում եք, իրանք մեղադրանքի հետ առնչություն գուցե չունեն, բայց այս քրեական գործի վրայից դնում են այն պիտակը, որ այս քրեական գործի սկզբանե իր վրա կրել է ու մինչև այսօր կրել։ Այս գործով ընդհանրապես մի քանի բան պետք է նայեք արգելի դատարան։ Մենք ունենք երկու տեսանյութ, երկու տարբեր կողմերից արված, որտեղ միտեղ չի երևում հարվածելու պահը, բայց ասում են մի խփի նկարում են, բայց ասում են այդ այլ բանի է վերաբերվում, երբ որ մենք արդեն մյուս տեսանյութը վերեցինք, որտեղ ակնհայտ հարվածում է, հիմա դուք դե չեք տեսնելու, չեք տեսնում, որ Արգիշտի Կիվիրյանը բռնակի չի ասնում, չեք տեսնում երկու տեսանյութ, որտեղ ակնհայտ երևում է, որ հարվածում են Արգիշտի Կիվիրյանին, չեք ուզում լսեք
Լիլիթ Թադեոսյանի, որ նկարահանում հապատա եւ ասում է, որ հարվածեցին Արգիշտի Կիվիրյանին, այս ամենը ուր եք մտցնելու, ուր եք պահելու։ Ես ուզում եմ այդ ընդամենը հասկանամ ու ուզում եմ պատկերացնել, թե ասել Եվրոպական դատարանի դատավորը, որը բացելու է նայնիվատ տեսանյութ, Արգիշտի Կիվիրյանին հարվածեցին, բայց այստեղ կա դատարանի, որ դատականան, որտեղ ասում է, չէ, չհարվածեցին, ես չեմ տեսնում։ Արգիշտի Կիվիրյանը բռնակին չի հասնում, բայց դատարանը ասում է, չէ, գիտես ինչ կա, չնայած թե չի հասնում, բայց նայ որ ես չեմ բավարարել այդ միջնորդությունը, չեմ էլ ուզում էդի ընդհանրապես տեսնել։ Այսինքն, այս շանցիկում էլ ինչ է դες պետք, արգելի դատարանը, ոստիկանների ցուցում, այդ ընդամենը ու քարտ կուտնվող ոկաններ։ Արգիշտի Կիվիրյան, ցանկանում եք ռեպլիկի իրավունքից օգտվել։ Ոչ, չեմ ցանկանում։ Ես դեպքում դեպի պաշտպանական երկու կարգավորելու ես չեմ մինարտասն ասում։ Ուրեմն արգելի պաշտպան, ձեր կողմից խամ մեկնաբանվեց իմ ասած միտքը։ Ես ասում եմ, ես որևէ քաղաքական պատվեր չեմ ստացել, դա չի նշանակում, որ անպայման պետք է ես ուրիշ գործով ստացած եմ։ Դա չի նշանակում, ասում չեմ ստացել, ուրեմն գիտեք ինչ, եթե այսական չեմ ստացել, ուրիշական պիստոլում եւ դրանից կտրել ասեմ, գիտեք ինչ, ուրիշ որ գործով է ստացել։ Ոչ մի գործով չեմ ստացել, իրազեկեմ ձեզ, բայց նաև ասեմ, մի ձեզ համար ցանկալի մեկնաբանություն վերադառնալ, եթե ասեմ, ես որևէ քաղաքական պատվեր չեմ ստացել, դա նորից եմ դեպքում չի նշանակում, որ ուրիշ գործով անպայման պետք է ստացած լինեն։ Մեկ։ Եվ երկրորդ ասել, փորձառության կապված։ Ուրեմն այն որ նորից եմ ասում, դատարանի կողմից բավարարվել է մեր այս հանգամանքը, թե դուք ինչ եք բեկրի մեջ արել, կպել է, հասել է, թե չի ասել, սա մենք չենք էլ տեսել, որտեղ այդ մասով գործողություն նախատեսված չէ։ Այսքան բան ես ուզում ասել։ Լավ։ Արգիշտի Կիվիրյան դուք եք վերջին խոսքի իրավունք, ցանկանում եք օգտվել ձեր իրավունքից։ Դա ձեր դատավարական իրավունք։ Վերջի խոսքի իրավունքի չեմ ցանկանում օգտվել, քանի որ բազմաթիվ անգամ նշել եմ, որ ես այս գործով ինձ չեմ համարում անպաստանյալ, չնայած եւ այստեղ եմ գտնվում ընդամենը մի պատճառով, որ իմ նկատմամբ կա քաղաքական հետապնդումների պատվեր եւ երկրորդ պատճառը նա է, որ Հայաստանի Հանրապետությունում չկա անկապ դատական համակարգ։ Եթե իմ նկատմամբ չլիներ քաղաքական պատվեր եւ չլիներ Հայաստան լիներ անկապ դատական համակարգ, ապա համբաստանյալի աթոռին նստած կլինեի ոչ թե ես, այլ նստած կլինեին մի քանի ոստիկաններ։ Որովհետև միմիայն, ասենք, բարձր երևակայություն ունեցող ֆանտազիորը կամ անմերսունակը կարող է հավատալ, որ ես իրականացրել եմ այն գործողությունը, որի մեջ ինձ մեղադրել են։ Այսն է։ Դատարանները խորհրդակցական սենյակ դատականակ կայացնելու համար։ Դատավճիռ Հայաստանի Հանրապետության 8 հունիս 2015 թվականին քաղաք Երևան։ Երևան քաղաքի եւ Քանաքերձեքի վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը նախագահության դատավոր Մկրտչյանի, քաղաքավարության Պիրակոսյանի, Մանոյանի, մասնակցության մեղադրող Գիրիցյանի, պաշտպանների Գիրիցյանի, Սահակյանի, Զորակյանի, Սահակյանի, Վարդասյանի, Վարդասարյանի, Սիմոնյանի, Վերջումյանի, Հարստամյանի վրա ուժով Վրթանեսյանի դատարանում տրված դատական նիստում քննեց քրեական գործ մեղադրող Արգիշտի Կիվիրյանի ծնված 1977 թվականի ապրիլի 26-ին Աբխազիայի Հանրապետությունում ազգության Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մեղադրվում Հայաստանի Հանրապետության քրեական գործի 316 օգտագործի առաջին մասով։ Հրապարակում է դատավճիռի եզրափակիչ մասը, դատարանը տժժեց։ Արգիշտի Կիվիրյանի մեղավորությունը Հայաստանի Հանրապետության քրեական գործի 316 օգտագործի առաջին մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ հիմնական պատիժություն է կողմը նվազագույն աշխատավարձի 400 պատի 460 դրամ։ Կիրառել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 22-րդ տարելիցի կապակցությամբ հանրային հայտարարելու մասին 2013 թվականի հոկտեմբերի 3-ի որոշման երկրորդ կետի 4-րդ ենթակետը եւ Արգիշտի Կիվիրյանին ազատել բաժանեց։ Դատավճիռը կարող է գողոքարկել Հայաստանի Հանրապետության վերաքրիչ քրեական դատարան, հրապարակվելու օրվանից հետո մեկ ամսյա ժամկետներում։ Դատավոր Մկրտչյան դատական նիստ հայտարարում փակած։ Իսկ շնորհակալություն։ Արգիշտի Կիվիրյան դատարանից բաժանվում է, որ կատարողների վանդակությունը, որ դատարանների կապոցները համանման որոշումը ինձ չի բարձրացնել ես դրա քչում եմ։ Նորմալ է, օրինակ չեմ։
դուք քրեական պատասխան նայած ազատագրում եք քաղաքը։ Էական տարբերություն չկա։ Ալտրակային պատժամիջոցներ նախատեսված են եւ դատարանը ալտրակային պատժամիջոցներ։ Պարոն դատախազ, դատարանում իսկապես ապացուցվեց, որ Կիվիրյանը բռնության էր ենթարկել։ Այո, միանշանակ։ Միանշանակ դրամել մեղադրական դատական ակտ կայացված։ Քաղաքական դեպքում արդարացում կայացված։ Մինչդեռ նա քաղաքական հետապնդման մասին էր։ Որևէ քաղաքական հետապնդում չի եղել, այսինքն ճառը մեջ էլ ասଛି։ Իսկ եթե Եվրոդատարանում այս գործը հակառակ վճիռ ունենա, ինչպիսին է լինելու ձեր Եթե ով նախադասությունը սկսում եք չեմ կարող պատասխանել։ Եթե նախադասության սկիզբ չի լինում։ Դուք չունեք որևէ պատասխանատվություն այս ամեն ինչի համար։ Ինչ պատասխանատվություն։ Կեղծ ցուցմունքներ եւ կեղծ վկաներ բերել դավիճ։ Ոչ մի կեղծ վկա չի եղել։ Միայն ոստիկանական ցուցմունքներով վճիռը պարոն։ Ինչպես եք մեկնաբանում քարտեր տվող ոստիկանների վարքագիծը դատարանում։ Գիտեք ինչ, մարդը անելանալի վիճակում էր երևի այդ տարբերակը։ Այսինքն անելանելին որն է։ Ասեմ, հետո քարտը կուլ չի տվել նա։ Դրես բերել հետո հանեց այդ քարտը։ Եթե կուլ տալ, դա ավելի։ Այդ կուլը դրել է դեռ նայեք ուշադիր, տեսեք որ ինքը մի քանի վայրկյան հետո հանում է այդ քարտը։ Կուլտալը նշանակում է կուլտվես դրած տամոք, սա նման բան չի եղել, ինչ է խեղաթյուրը բաց։ Ո՞նց է գնահատում դատարանի վճիռը։ Նորմալ, օրինաչափ։ Բողոքարկելու եք։ Միանշանակ ոչ։ Ինչը բողոքար։ Հասկանալի է, որ բողոքարկելու ենք դատական ակտը, սակայն չենք բողոքարկելու այն նպատակով, որ մենք հույս ունենք, որ Հայաստանի Հանրապետությունում նորմալ դատական ակտ կայացվի, այսինքն օրինական դատավճիռ կլինի, այն է արդարացման դատավճիռ։ Նպատակը ուղղակի սպառել ներպետականացյանները, որպեսզի հնարավորություն ունենան դիմելու եվրոպական դատարան։ Սպասելի էր իհարկե դատավճիռը, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ չկա անկախ դատական համակարգ եւ չկա այդպիսի դատավոր, որ Արգիշտի Կիվիրյանի գործով կկարողանար արդարացման դատական ակտ կայացնել։ Կարող էր նման բան լինել, եթե իշխանությունները որոշեին, որ ձևականորեն պետք է ցույց տան, որ իբրև թե ունեն դատական անկախ համակարգ, բայց նույնիսկ դա իրենց մեջ ուժ չունեցան, գոնե դա ձևականորեն ապացուցելու համար գնալ արդարացման դատական ակտի։ Ակնհայտ է, որ այս գործով Եվրոպական դատարանը կկայացնի ընդդեմ Հայաստանի Հանրապետության որոշում, որովհետև խախտումներն ակնհայտ են եւ այստեղ նույնիսկ իրավաբան պետք չի լինել, ընդհանրապես տրամաբանող սովորական մարդ պետք է լինի, որպեսզի հասկանա, որ ակնհայտ է, որ Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ բռնություն գործադրողները հետո այս գործը շինծու սարքել են, որպեսզի կարողանան Արգիշտի Կիվիրյանին քրեական նաև պատասխանատվության ենթարկեն եւ սա բացահայտ է, որովհետեւ Արգիշտի Կիվիրյանը չի ընդունել ոչ մեկի առաջարկը խելոք մնալ եւ դուրս չգալ իշխանությունների դեմ։ Այսպես պետք է շարունակվի, քանի դեռ Արգիշտի Կիվիրյանը պայքարում է։ Դատավարությունը ոնց է գնահատում, բավական զավեշտալի դրվագներով էին դրան ուղեկցում, ընդհանուր առմամբ ինչ ջրի երես դուրս եկավ Հայաստանում։ Դատական քննության ընթացքում ակնհայտորեն հիմնավորվեց, որ շինծու է գործը, երևաց, որ բոլոր ցուցմունքները, որոնք տվել էին ոստիկանները եւ նաեւ վկաները, որոնք եւս ոստիկանների ուղղորդման ցուցմունքներ էին տվել, ակնհայտ շինծու էր նրանց ցուցմունքները եւ դա հիմնավորվեց ոչ միայն իրավաբանների համար, այլ յուրաքանչյուր անձի համար, ով կնայեր դատական նիստը եւ կտեսներ, թե ինչպես են վկաները քաղաքում։ Սա ակնհայտ է, բացի դրանից գոյություն ունի այս գործով այն եզակի գործերից մեկն է, որը տեսանյութեր գոյություն ունեն, որտեղ հստակ երևում է, որ հարվածում են Արգիշտի Կիվիրյանին եւ որի պայմաններում նույնիսկ դատարանները չկարողացան արդարացման դատական ակտ կայացնել։ Այսինքն այս աշճանի քաղաքական պատվերը այնքան խորացած է, որ նույնիսկ իմանալով հանդերձ, որ միևնույն է համաներում են կիրառելու, այլ բան չունեն անելու, միևնույն է կիրառելու են համաներում եւ Արգիշտի Կիվիրյանը չի ենթարկվի պատասխանատվության, այդուհանդերձ նրանք գնացին մեղադրական դատական ակտ։ Ավարտվել է այս դատը եւ դուք պատրաստվում եք դիմեք նաեւ Եվրոդատարան, հատկապես որ մի դրվագները կառանձնացնեք ապօրինություններից ամբողջ դատական նիստից։
Դե մենք պարտադիր սպառելով Հայաստանի Հանրապետության բոլոր դատական ատյանները պարտադիր դիմել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, քանի որ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում չկա անկախ համակարգ եւ իմ դեմ է գործում է քաղաքական պատվերը եւ այդ պարագայում դա իհարկե մեր պայքարի տրամաբանությունից, արդյունավետությունից է բխում։ Իսկ հիմնավորումները շատ են։ Հիմնավորումների ամենակարևորը նա է, որ ակնհայտ է, որ սա քաղաքական հետապնդում է իմ նկատմամբ, որովհետեւ իմ դեմ հարուցված սա միակ գործը չի, իմ դեմ այս պայդրությամբ այս քրեական գործից զատ կան նաեւ 9 վարչական գործեր եւ այդ շարքը շարունակվում է, այսինքն ակնհայտ երևում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոստիկանության, դատախազության, դատարանների միջոցով փորձում են խոչընդոտել իմ հասարակական գործունեությանը։ Եվ ակնհայտ դարձավ այս դատական գործի ընթացքում, որ չկա ընդհանրապես ապացույցներ իմ դեմ։ Այսինքն որևէ ապացույց չէր կարող լինել, որովհետև ես ինչպես բազմիցս նշել եմ, միայն խելապակասը կարող է հավատալ, որ ես ուրեմն որ մասնակցում եմ տարիներ շարունակ ակցիաների, երբեք որևէ ակցիայի ժամանակ որևէ ոստիկանության նկատմամբ որևէ գործողություն չեմ իրականացրել, բայց ավտոմեքենայի մեջ փակ տարածքում եւ արկային 3 հատ ոստիկաններ ես ինչ-որ ոտնձգություն կարող էի իրականացնել, լինելով ուրեմն ինքս փաստաբան, հոյակապ իմանալով համակարգը, ակնհայտ է, որ ես գիտեի, որ ընդամենը ոստիկանությունը այդ պարագայում գործ է սարքում իմ դեմ եւ կբացառեի իմ կողմից որևէ նման գործողությունը։ Եվ այս պարագայում ակնհայտ դարձավ ընդամենը մի բան, որ կա պատվեր եւ այդ պատվերը ամեն գնով իրենք փորձում են իրականացնել։ Ներչուզեցան հետ նահանջեն, փաստորեն, որտեղ միևնույն է պատժիչ չէր կիրառվելու, բայց անպայման մեղադրական վճիռ կա։ Դե իհարկե, իրենց համար ամենակարևորը ինչն է, իրենց համար ամենակարևորը խոչընդոտել իմ գործունեությանը։ Նայեք, 2013 թվականի օգոստոսից այս գործը ընթանում է։ Այսինքն շուտով կլրանա 2 տարին։ Հենց որ մենք ավարտենք վերաքննիչ վճռաբեկ դատարաններ եւ դիմենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, այսինքն մոտավորապես 3 տարի անցած կլինի։ Այսինքն բացի սրան, ուրեմն մի քրեական գործով 3 տարի է տևում, բազմաթիվ վարչական գործերով տարիներ շարունակ։ Այսինքն առավելագույնս իրենց նպատակը փորձել խոչընդոտել իմ գործունեությանը, որ Արգիշտի Կիվիրյանը զբաղվի ոչ թե իր հասարակական գործունեությամբ, այլ Արգիշտի Կիվիրյանը որպեսզի ինչ-որ առավելագույն ժամանակ զբաղված լինի դատարաններում իր իրավունքների պաշտպանությամբ։ Իրանց գերնպատակը գլոբալ առումով դա է։ Եվ այդ առումով ընդհանրապես իրենք պետք է հասկանան, որ նայեք 2 տարի այս գործընթացը տևելու պարագայում իրանք որևէ ձևով լուրջ խոչընդոտներ չկարողացան ստեղծել ինձ։ Ոնց ես պայքարել եմ, նույն ձևով պայքարում եմ եւ շարունակելու եմ պայքար։ Ընդամենը մարդու իրավունքների եվրոպական դատարանում այս իշխանությունները Հայաստանին կանգնացել են փաստի առաջ։ Դա է տեղի ունենալու։ Պարոն Կիվիրյան, ասացիք 8 թե 9, եւս 9 վարչական, չէ, սա էլ հետը արդեն կարելի է ասել, սա 10 ընդհանուր գործեր կան։ Հաշվի առնելով, որ ոստիկանությունը ամեն դեպքում հայցերի բավարարումը իրենց ֆինանսական ձեզնից ֆինանսներ ոգելով, հա, եւ քաղաքացիներից հիմնականում հայցերը, որ ներկայացնում են 50,000, 100,000, այս դեպքում 400,000, տեսնում եք, որ ոստիկանությունը ֆինանսական խնդիր ունի լուծելուց այս հայցերով ինչ ճնշման մեթոդ է վերջո կիրառվում։ Դե գիտեք, իրենք փորձում են այդ վարչական գործերով, որ հարուցվում են քաղաքացիների նկատմամբ, առաջին նպատակը նա է, որպեսզի խոչընդոտեն մարդկանց մասնակցել այդ ակցիաներին, որտեղ նայեք, ակցիայի ժամանակ հենց որ մարդուն իրենք իրականացնում են վարչական ձերբակալում եւ տանում են, փաստացի այդ մարդը այդ պահին չի կարողանում մասնակցել ակցիային, այսինքն զրկվում է ակցիային մասնակցելու իրավունքին։ Առաջի հիմնական ուրեմն նպատակը դա է։ Երկրորդը ամիսներ շարունակ այդ քաղաքացուն վարչական դատարանում, վերաքննիչ վճռաբեկ դատարանում առավելագույնս իր ժամանակը զբաղեցնել։ Եւ իհարկե փորձում են նաեւ այդ կերպ քաղաքացիներին պատճառել ֆինանսական այդ տուժի ենթարկել, տուգանքի ենթարկել, դրանով էլ են փորձում վնասել քաղաքացուն։ Դե ոստիկանության սա ձեռագին է, Հայաստանի Հանրապետությունում ոստիկանությունը դա վերջիվերջո իրավապահ մարմին չի, Հայաստանի Հանրապետությունում ոստիկանությունը դա ռեժիմին սպասարկող ապօրինություններ գործող մի մարմին է։ Լավ, մերսի։